Բուհն ավարտելուց հետո աշխատանք փնտրելիս ուսանողը մի շարք խնդիրների է բախվում։ Տնտեսագիտություն ուսումնասիրող Մելինե Մելիքյանն ու Լարիսա Բուրնուսուզյանը բուհ գործատու հարաբերություններում խնդիրների լուծման իրենց տեսլականը ներկայացրել են զեկուցմամբ։ Մի քանի առաջարկություններ եմ անում, որոնք կկարողանան օգնել ինձ եւ իմ ընկերներին հետագայում ավելի հստակ քայլեր աշխատաշուկայում կատարելու համար։ Ուսանողները ունեն այն տեսական գիտելիքները, սակայն գործնականում նրանք չեն կարողանում ըստեյության իրականացնել այդ ամենը, եւ այդ իսկ պատճառով հիմնական խնդիրը հենց դա է, որ ավելի շատ կարողանան գործնականորեն պրակտիկ աշխատանքներ կատարել եւ ավելի հմտանալ։ Իրոք պրակտիկան է պակասում, եւ այդ է պատճառը, որ մենք հերակակրթաձև ենք ընտրել եւ զուգահեռել ենք մասնագիտական պրակտիկան ուսման եւ ինքնակրթման հետ եւ հասնենք լավ արդյունքի։ Մասնագիտական կրթությունն ուսանողի աչքերով միջբուհական գիտաժողովը մեկ հարկի տակ է համախմբել հանրապետության 5 բուհերի ուսանողներին։ Ներկայացվում են կրթական ծառայություններում փոփոխություն կատարելու առաջարկով ուսումնասիրություններ ու հոդվածներ։ Ամբիոնի մոտ են ուսանողները։ Դասախոսների մեջ կա կարծրատիպ, որ պետք է անընդհատ իրենց լսեն։ Հիմա առիթ ենք ստեղծում, որ մենք լսենք ուսանողներին, հասկանանք ինչ թերություններ են տեսնում կրթական համակարգում, ինչպես կարելի է այդ թերությունները շտկել եւ ինչպես կարելի է ինտեգրվել աշխատաշուկայի հետ։ Մասնագիտական կրթությունը այն ինչ որ այսօր առաջարկում են Հայաստանի բուհերը, ուսանողների մեծ մասի կարծիքով չեն բավարարում եւ դա կարելի է ասել նաեւ գործատուների կարծիքով չեն բավարարում, որպեսզի ուսանողը ավարտելուց հետո անմիջապես անցնի ըստ մասնագիտության աշխատանքի։ Այստեղ մեծ խզված կա, կարելի ասել նույնիսկ անդունդ կա բուհական կրթական համակարգի եւ աշխատաշուկայի միջեւ։ Եվ այսպիսի գիտաժողովները նպաստում են այդ անդունդը ինչ որ չափով լցնելու։ Գործատուի հետ հարաբերություններում խնդիրներից խուսափելու համար որոշ բուհեր կրթական ծրագրերում արդեն փոփոխություններ են արել։ Երբ այլ բուհերում մանկավարժական պրակտիկաները սկսվում են 3-րդ կամ 4-րդ կուրսերից հիմնականում ակտիվ, Վալերի Բրյուսովյան պետական համալսարանը տվել է մեզ 2-րդ կուրսում հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք 2-րդ կուրսից գնալ, այցելել դպրոցներ, իրականացնել դասապատրաստումներ։ Գիտաժողովին ներկայացված բոլոր հոդվածները կտպագրվեն, իսկ հետաքրքիր առաջարկները կներառվեն կրթական ծառայություններում փոփոխություն կատարելու ծրագրերում։ Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։